Ինչպես կարելի այդպեսի բան ասել։ 2019-ին Աննա Հակոբյանը հանուն ոչինչի զոհված էր անվանում մեզ անկախ Արցախ ժառանգած զինվորներին։ Այսօր Աննա Հակոբյանը չի հասկանում 44-օրյա պատերազմի հերոսի հիշատակի արարողության ժամանակ բանաստեղծություն արտասանած փոքրիկ տղային, որը չգիտի, թե ինչի համար է զոհվել 4000 հայ, եթե Արցախը սեղմվել է Ստեփանակերտի շուրջ ու կտրվել Մայր Հայաստանից, իսկ Հայաստանի ինքնիշխան տարածքը օկուպացնում է Թշնամին։ Ես թույլ չեմ տա նեղանչել նրանց հիշատակի առաջ կամ պղծել նրանց հիշատակը։ Ես թույլ չեմ տա մեր շատ լավ տղան իր խոսքում ասում է, ընկան նրանք և չգիտենք ինչի համար ընկան, մխիթարություն չկա։ Դա նշանակում է նրանց հիշատակը ուղղակի, ինչ ասեմ, ինչպես կարելի այդպիսի բան ասել, ինչպես կարելի ասել չկա այն, եթե նկատի ունեիր Արցախը, Արցախն էլ կա։ Եթե ինչ նկատի ուներ, ես չեմ հասկանում։ Չի հասկանում և պնդում է, որ զինվորների հիշատակին ասվող խոսքերը կտրված են իրականությունից։ Իսկ իրականությունը այն է, որ մեր պատերազմի ընթացքում, 44-օրյա պատերազմի ընթացքում, մենք ունեցել ենք 11,000 դասալիկ։ Դասալիկ ես այլ կերպ չեմ արտահայտվում, դուք հասկացեք ինչի մասին է խոսքը։ Հայաստանի վարչապետի կինը այս հայտարարությամբ երկրորդում է Ադրբեջանի նախագահին։ 16 օր առաջ Թալիշում Նովրուզ Բայրամի իր կրակոտ ելույթում էր Իլհամ Ալիևը պնդել, որ հայկական բանակում 11,000 դասալիք է եղել։ Մեր բանակում ոչ մի դասալիք չկար։ Հայկական բանակում վերջին տվյալներով եղել է ոչ թե 10,000, այլ 11,000 դասալիք։ 11,000 դասալիք։ Դե ինքը Ալիևից էր իմացել, ու իրանց բարեկամական կապն էր երևի, չգիտեմ։ Մեր համակարգախացիների համոզմամբ հայկական բանակը կրվել է պատվով, պարտության պատճառը գերագույն գլխավոր հրամանատարը պետք է ասի։ Շպրտելեն երեխեքին թողել, ոչ ճանապարհ գիտեն, ոչ բան գիտեն, այդ երեխեքին տարել եկել ու շպրտել են։ Այ պետք է Աննա Հակոբյանը շպրտողներին դատի տա միած։ Ես դրան տիկին էլ չեմ անվանում, սատանապետ եմ անվանում։ 44-օրյա պատերազմում զոհված Հայկ Մելիքյանի մորը Աննա Հակոբյանի խոսքերը չեն զարմացնում։ Ոնց որ ասեց, անիմաստ են զոհվել, ոնց որ ասեց հայ մայրերի մերելային լռությունը, երբ որ ինքը իբր թե ջոկատներ էր կազմում, որ գնար կրվեր այդ էրատոն, հիշում եք։ Հիմա հերթական անգամ այս այլանդակությունը դասալքության վերաբերյալ, ես ասեմ, ամուջ կառավարություն է մեր այսօրվա։ Դասալիքներ են, երև ինքը դրանց հայ նկատի ունեցել։ Դա չի նկատի ունեցել։ Աննա Հակոբյանի ելույթից հասկանում ենք, որ աճարկուտում հիշատակի արարողության ժամանակ ինչ-որ մեկը գոռացել է մահ դավաճաններին։ Դուք բացականչեցիք մահ դավաճաններին։ Հենց այդ մարդուն է արձագանքել Աննա Հակոբյանը, անուղակի կոչանելով դավաճաններին կառավարական շենքերում չփնտրել։ Բայց մենք երբ ասում ենք դավաճան կամ մահ դավաճաններին, մենք կրկին ինչ-որ մի հատ վերամբարձ մեր հետ գործ չունեցող կամ առավելագույնը կառավարության շենքում նստած ինչ-որ մեկին, այնքան որ մեզանից հեռու լինի, որը հանկարծ չսկսենք վերլուծել, իսկ կարող է այն, որ ես չեմ գնացել, կոչին չեմ հետևել և իմ երկիրը, իմ հողը չեմ պաշտպանել, կարող է էտել, այնքան էլ մեծ հայրենասիրություն չի։ Աճարկուտի գյուղապետը մեզ հետ զրույցում նախ հրաժարվեց ասել, թե արդյոք նորմալ է ընդունվել գյուղում Աննա Հակոբյանի ելույթը, րոպեներ անց հետ զանգեց։ Նախապես բարձր եմ գնահատում Հայաստանի Հանրապետության վարչապետ Նիկոլ Փաշինյանի տիկին Հակոբյանի այցը աճարկուտ բնակավայր, որի համար խոնին շնորհակալություն եմ հայտնում և իմ անձնական անունից, և հասարակության միջոցառման մասնակիցների բոլորի անունից։ Բանոր, ասում էիք լիազորություն չունեք բոլորի անունից ինչ-որ բան ասելու։ Ես վստահաբար եմ ասում, որովհետև ունեմ այնքանով, ինչքանով, որ հասարակությունը պատրաստ է եղել միջոցառմանը մասնակցել։ Երկրորդը, ինչ վերաբերվում է տիկին Հակոբյանի արտահայտություններին, ես համակարծիք եմ այնքանով, որ այո, ես էլ եմ համոզված, որ դասալքություն է եղել։ Դուք հետ զանգեցիք ինձ, որպեսզի մենք հստակ արձանագրենք, որ նախ շնորհակալ եք տիկին Աննա Հակոբյանին այցի համար, և երկրորդ, որ կարծում եք, որ այո, դասալքություն եղել է, թե ինձ մասշտաբի չգիտեք։ Իհարկե։ Աճարկուցի մեկ ժամկետային զինծառայող է զոհվել 44-օրյա պատերազմում Դավիթ Շահնազարյանը, որի հիշատակի արարողությանն էլ մասնակցել է տիկինը։
Գյուղապետի խոսքով, երկու տղամարդ էլ իբրև պահեստազորային է կռվել 30 օր, վերադարձել անվնաս։ Ես չեմ շխտում, որ կարողա դասալիկ լինել, բայց այտենց թվեր պետքա փաստերով խոսալ, այդքան բան։ Դասալքության քանի դեպք է արձանագրվել մինչև հիմա։ Զինդատախազությունը հորդորեց հարցը դատախազություն ուղարկել գրավոր։ Հայլուրը խնդրել է պարզաբանում, սպասում ենք պատասխանին։ 2021 թվականի հուլիսի վերջի տվյալով պատերազմի ժամանակ դասալքության ընդամենը 51 դեպք է արձանագրել դատախազությունը, քրեական վարույթներից մեկը կարճվել է հանցակազմի բացակայության հիմքով։ Լարա Արաքելյան, Արաքել Օհանյան, Աշոտ Ղազարյան, Հայլուր։